Պարոն Զեյնալյան, այս օրերին քննարկվում է ծխախոտի դեմ պայքարի հարցը, և ինչպես տեսանք, նախարարն է նաև անցուղ Հայաստան այսպիսի ֆլեշմոբ է սկսվել և արգելվելու է նախագծով, որպեսզի փակաստատություններում ծխեն ծխող անձին։ Դուք ինչ տեսակետ ունեք, արդյոք դուք ինքներդ ծխող եք, և ընդհանուր առմամբ ինչպես եք վերաբերում օրինագծին։ Ես միանշանակ կողմ եմ ունենալու անցուղ միջավայր այս հասկացությանը։ Դեռ 2000-ականների սկզբներին ես ինքս բավականին ակտիվ պայքարի մեջ եմ եղել, և պասիվ ծխողների նաև շահերի պաշտպանության ոլորտում, և միանշանակ համաձայն եմ, որ պետք է մեր հասարակությանը զերծ պահել ծխախոտի ծխից։ Նախագիծը կգա, կտեսնենք, քննարկենք, թե ինչպիսի դրույթներ է պարունակում, ինչքանով է արտացոլում այսպես ծխից ազատված միջավայր հասկացողությունը, և քննարկենք նաև նախարարի հետ, կարծում եմ, այս հարցը միանշանակ այստեղ այլ կարծիք չի կարող լինել։ Հասարակությանը չծխող մասին բնակչությանը պետք է զերծ պահել ծխախոտի ծխից, այսինքն պասիվ ծխելուց, թունավորվելուց, և միանշանակ բավականին մեծ գործողություններ են պետք անել, որպեսզի ծխող հասարակությունը թողնի ծխելը։ Դուք ինքներդ ծխում եք։ Ես փորձել եմ ժամանակին, եղել են դրվագներ, բայց ոչ։ Մյուս կողմից նշվում է, որ նաև ծխողներ ունեն իրավունքներ, և պետք է հաշվի առնել նաև նրանց իրավունքները։ Այս առումով դուք ինչ եք կարծում, սրանով արդյոք նրանց իրավունքները կոտնահարվեն, թե պետք է նաև մեխանիզմներ մտածել, որ իրենց համար էլ խնդիրներ չլինեն։ Ես կարծում եմ, նման իրավունք հասկացություն չկա, ծխելու իրավունք, այսինքն մարդը ինքը իրեն թունավորում է, դրա իրենք իրենց թունավորում են, դա նախ առողջապական տեսակետից բավականին սխալ է, նրանց պետք է հասցնել այն գիտակցությանը, բարձրացնել նրանց գիտակցական մակարդակը այնքան, որ դրանով առաջինը իրենք իրենց են վնասում, մեկ, և վնասում են իրենց շրջապատին, իրենց ընտանիքի անդամներին, եթե տանն են ծխում, և այստեղ նման հասկացողություն, ծխողների իրավունքներ, կարծում եմ, չի կարելի այս հարցը այդ տեսանկյունից դիտարկել։ Պարոն, և ընդհանուր առմամբ հանձնաժողովի աշխատանքին դառնալով, իսկապես սոցիալական հարցերի հանձնաժողով այն հանձնաժողովն է, որը հատկապես աղքատ երկրի համար, որտեղ բավական մեծ թվով բնակչություն աղքատ է, բազմաթիվ խնդիրներ կան, ցես համար առաջնայինը որն է, որպես հանձնաժողովի նախագահ, և նաև նախորդ հանձնաժողովը ինչ է թողել, ինչ այսպես ասած չակերտավոր ժառանգություն է թողել, որ դուք պետք է որոշ խնդիրներ լուծեք, որ գուցե նախկինում չեն լուծվել։ Տեսեք, մեր հանձնաժողովին ենթակայության տակ գտնվող ոլորտները բավականին զգայուն են, և առողջապահության հետ կապված հարցերը, և սոցիալական հարցերը բնակչության բոլոր խավերին են վերաբերում, և բնակչությունը անմիջապես զգալու է անմիջապես հանձնաժողովի աշխատանքների արդյունքները։ Այսինքն դա լինել է ոչ թե հեռահար ազդեցություն, այլ անմիջական ազդեցություն, և այս առումով պետք է շատ ուսումնասիրությունները, հետազոտությունները, հանձնաժողովի աշխատանքների ընթացքում քննարկումները բավականին խորը իրականացնել, հետազոտությունները բավականին մանրակրկիտ իրականացնել, որպեսզի որևիցե մեկի շահը չոտնահարել, որևիցե մեկի իրավունքը չոտնահարել, որևիցե մի խոցելի խմբին որևիցե ձևով բացական այսպես ազդակ չթողնել։ Կդժվարանամ պատասխանել, թե որն է առաջնային այս պահին, բոլորն էլ առաջնային են, և սոցիալական ոլորտին վերաբերող խնդիրները, և առողջության հետ կապված խնդիրները, այսպես պետք է զուգահեռաբար փորձել աշխատանքները տանել առաջ։